Ողջույն, եթերում ձեր բժիշկ Մարկարյանն է։ Հարգելներս, մեր հաղորդաշարի նախորդ հաղորդումների շրջանակներում մենք ձեզ ներկայացրել ենք օսեոխոնդրոզ կոչվող երևույթի պարանոցային և կրծքային տարբերակները։ Իսկ այսօրվա հաղորդման ընթացքում հիրուդոմետ բժշկական կենտրոնի ռեֆլեքսոթերապևտ Կարինե Խաչատրյանի հետ ձեզ կներկայացնենք օսեոխոնդրոզի գոտկասրբանային դրսևորումները։ Սակայն մինչ բժշկի հետ հարցազրույցին անցնելը, դիտենք մեր գործընկերոջ պատրաստած տեսանյութը։ Ամենատարածված հիվանդություններն աշխարհում, որոնք առավել հաճախ են անհանգստացնում, գլխացավն է, անքնությունն ու ողնաշարի ցավը։ Սովորաբար հիվանդներն ընտրում են ցավից ազատվելու ամենաարագ միջոցը՝ ծանոթ և անծանոթ հարևան բարեկամի խորհուրդն ու զբաղվում ինքնաբուժությամբ, առանց ախտորոշման ու հատուկ բաղադրատոմսի։ Ըստ մասնագետների, գլխացավից ու մրսածությունից հետո երրորդ հորիզոնականում մեջքի ցավն է, ներառյալ ողնաշարային հիվանդությունները, օստեոխոնդրոզ, ռադիկուլիտ և այլն։ Մեջքի ցավերի 90% պատճառը հենց օստեոխոնդրոզն է։ Գոյություն ունի օստեոխոնդրոզի մի քանի տեսակ՝ պարանոցային, կրծքային, գոտկային, սրբանային և պարզապես տարածված։ Ըստ վիճակագրության, մեր մոլորակի յուրաքանչյուր երրորդը տարապում է այս հիվանդությամբ։ Խնդիրը շատերին է անհանգստացնում, անընդմեջ ցավեր, երբեմն այնքան ուժեղ, որ խանգարում է շարժվել և ապրել կյանքի սովորական ռիթմով։ Նման գանգատներով բժշկի են դիմում հիվանդների 20%-ը, եթե առաջներում այն հանդիպում էր հիմնականում 40-ից մարդկանց մոտ, այսօր դրանից տարապում են նաև 15-25 տարեկան աշակերտներն ու ուսանողները։ Պատճառը երկար նույն դիրքով աշխատելն է։ Մասնագետները խորհուրդ են տալիս մշտապես զբաղվել սպորտով կամ մարմնամարզությամբ, ինչը կօգնի զարգացնել միջմկանային կորսետը և լավացնել արյան շրջանառությունը։ Սիրելի հեռուստադիտող, հետագայում անցանկալի հետևանքներն ու բարդությունները կանխելու համար հիվանդության առաջին իսկ հատկանիշների ի հայտ գալուն պես անհապաղ դիմեք մասնագետի, ժամանակին ախտորոշումն ու ճիշտ բուժումը կօգնի մնալ առողջ, առույգ ու շարժունակ։ Դե ինչ հարգելիներ, շնորհակալություն հայտնենք մեր գործընկերոջը և շարժվենք առաջ։ Նախքան կոնկրետ գոտկասրբանային հատվացի օսեոխոնդրոզին անդրադառնալը, կարաչարկեմ վերհիշենք, թե ինչ է առհասարակ իրենից ներկայացնում օսեոխոնդրոզը և ինչպիսի դրսևորումներ ունի։ Այս հարցերը կպարզաբանի բժիշկ Խաչատրյանը։ Օսեոխոնդրոզը հունարեն բառ է, որը նշանակում է ոսկրի և աճառի ձևափոխություն։ Երկրագնդի մոտ 40-ից 80%-ը տարապում են օսեոխոնդրոզով։ Ամեն երրորդը գանգատվում է գլխացավերից և ողնաշարային ցավերից, որոնք կապված են օսեոխոնդրոզի հետ։ Ցավալի է նշել, որ արդեն 12-ից մինչև 15 տարեկան դեռահասները գանգատվում են ողնաշարային ցավերից, այսինքն դա նշանակում է, որ հիվանդությունը նշանակալիորեն երիտասարդացել է։ Ողնաշարը կազմված է 32-ից 34 բողերից, որում գտնվում է ողնուղեղը, որի ներսում, որից դուրս են գալիս 31 զույգ նեռվարմատներ, 8 պարանոցային, 12 կրծքային, 5 գոտկային, 5 սրբանային և պոչուկային։ Կապանները և մկանները, որոնք շրջապատում են ողնաշարը, հանդիսանում են բնական կորսետ ողնաշարի համար, որը ուղիղ է պահում ողնասյունը։ Օսեոխոնդրոզը դա միջվողային դիսկերի դեգեներատիվ դիստրոֆիկ ախտահարումն է, որին հաջորդում է ողերի մարմինների և հոդակաբանային ապարատի փոփոխությունները։ Միջվողային դիսկերը ունեն դոնդողանման կոնսիստենցիա, որը կազմված է կորիզից, որը շրջապատված է ֆիբրոզ օղով, իսկ ֆիբրոզ օղը հանդիսանում է որպես պատյան ողնուղեղային դիսկի համար։ Կան զանազան պատճառներ, որոնք բերում են միջվողային դիսկի վնասվման։ Դրանք են տրավմաները, միկրոտրավմաները, ժառանգական նախատրամադրվածությունը, տարիքային փոփոխությունները, այսինքն տարիքի հետ կապված միկրոէլեմենտների և հեղուկների քանակի փոփոխությունը լինում միջվողային դիսկերում, դրա մասին է վկայում մարդու հասակի նվազումը տարիքի հետ կապված։ Պատճառներից է նաև ինֆեկցիաները, ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, որը մեծացնում է ծանրաբեռնվածությունը, հատկապես գոտկասրբանային հատվածի վրա, նյութափոխանակային խանգարումները, հիպոդինամիայի մասին ցանկանում եմ նշել, քանի որ երկար մեր դարի հիվանդություն է համարվում, երկար ժամանակ նստելով կոմպյուտերի առջև կամ վարորդների մոտ, դրանից վնասվում է միջվողային դիսկերը, ինչպես նաև վնասում է մեծ ազդեցություն միջվողային դիսկերի վրա երկար կանգնելը, ոչ ճիշտ դինամիկ շարժումները, այսինքն երկար կանգնելը հիմնականում դա լինում է վարսահարդարների մոտ, ջութահակահարների և այլն, իրենց մոտ մասամբ տուժում է ողնաշարային դիսկերը։
Ողնաշային դիսկերի վրա բացաբար են ազդում նաև գերգրգռվածությունը, ծխելը, ինչպես նաև ճարպակալումը, քաշի ավելացումը եւ հղիությունը, որովհետեւ հղիության ժամանակ արտադրվում է ռելաքսին հորմոն, որ երկու անգամ նվազեցնում է կապանների եւ մկանների տոնուսը, այսինքն իջեցնում է, բացի դրանից ծանրաբեռնվածությունը մեծանում է գոտկասրբանային հատվածի վրա ողնաշարի, նաև լինում է կալցիումի պակաս եւ խորտ կտանք հղի ներքին ծննդաբերությունից հետո դիմեն մասնագետին, որպեսզի պարզենք այնտեղ ինչ փոփոխություններ է կատարվել ողնաշարի կողմից։ Այս բոլոր զանազան գործոնների պատճառով առաջանում է միջվողային դիսկը կարող է ճնշվել, կարող է լինել միջվողային դիսկի ճեղքվածություն, կարող է տարալուծվել, ինչը բերում է ֆիբրոզ օղակի ֆունկցիայի վատացման, այսինքն խանգարվում է ֆիբրոզողի ֆունկցիան, կորցնում է իր էլաստիկությունը, ձևը եւ կոնսիստենցիան։ Սկզբում լինում է ներդիսկային կորիզի տեղաշարժ, այնուհետև դիսկը արտափակվում է, իսկ հետագայում, քանի որ ֆիբրոզ օղը արդեն վնասվում է կամ կարող է լինել պատրվածք, առաջանում է ճողվածք։ Հարգելիներս, բժշկի խոսքից պարզ դարձավ, որ օսեոխոնդրոզը կարող է առաջանալ բազմաթիվ պատճառների շնորհիվ։ Մասնավորապես վնասվածքները, ինֆեկցիաները, տարիքային փոփոխությունները եւ անգամ հղիությունը կարող է հրահրել այդ միկրոէլեմենտների բացակայություն, որն էլ իր հերթին առաջացնում է օսեոխոնդրոզ։ Իսկ այժմ եկեք փորձենք հասկանալ, թե կախված տեղակայումից այս երեք տարբերակները, մասնարոպես պարանոցայինը, կրծքայինը եւ գոտկասրբանայինը, ինչպիսի կլինիկական դրսևորումներ ունեն եւ փորձենք ինքներս համեմատական կարգով հասկանալ դրանց տարբերությունը։ Հենց այս գործընթացը կընթանա բժիշկ Խաչատրյանի հետ։ Տարբերում են 3 տիպի օսթեոխոնդրոզներ՝ պարանոցային, կրծքային եւ գոտկասրբանային։ Այդ բոլոր տեսակներն էլ բնորոշվում են տարբեր սիմպտոմոկոմպլեքսներով կամ սինդրոմներով։ Դրանք են ներվարմատային կոմպրեսիոն, մկանատոնիկ, նեյրոդիստրոֆիկ, վեգետաանոթային եւ վիսցերալ։ Այժմ անցնենք պարանոցային օսթեոխոնդրոզի բնութագրմանը։ Պարանոցային օսթեոխոնդրոզը, օսթեոխոնդրոզի մկանատոնիկ սինդրոմը բնութագրվում է ցերվիկալգիայով, պարանոցային ցավով եւ առաջային սանդղաձև մկանի սինդրոմով։ Ցերվիկալգիան դա սուր եւ նոպայաձև ցավն է ողնաշարի պարանոցային շրջանում, որը ավելի ուժեղանում է հազի եւ փրշտոցի ժամանակ։ Ցավը կարող է ճառագայթվել բասկով, դաստակով եւ հասնել մինչեւ դաստակ, անգամ մատներ։ Բացի դրանից շոշափումը պարանոցային փուշ ելույթների շրջանում լինում է շատ ցավոտ։ Առաջանում է պարանոցային լորդոզ կամ ավելի հարթվում է, որը բերում է ավելի մկանների լարվածության այդ հատվածին։ Առաջային սանդղաձև մկանի սինդրոմը իրենից ներկայացնում է մկանների կոմպրեսիոն ազդեցությունը բասկային հյուսակի եւ ենթանրակային զարկերակի վրա, որը բնորոշվում է ցավ բասկի, նախաբասկի, դաստակի միջային մակերեսներով, լինում է նաեւ վերին վերջույթի թուլություն, ինչպես նաեւ կարող է լինել բազմաթիվ սնուցման խանգարումներ, որը արտահայտվում է ձեռքերի սառնությամբ, ցիանոզով, այսինքն կապտում են ձեռքերը այտուցով, ինչպես նաև տարբեր զգացողության խանգարումներով։ Կուզեի նշել հաջորդը՝ պարանոցային հատվածի նեյրոդիստրոֆիկ փոփոխությունների սինդրոմների մասին, դա իրենից ներկայացնում է սնուցման խանգարումներ բոլոր հոդերի, որի ժամանակ լինում են տարբեր տիպի արթրոզներ, ուսային հոդի, արմնկային, դաստակի հոդի, լինում է ցավ ուսային հոդում, շատ դժվարանում է հիվանդը ձեռքը զատել եւ տանել դեպի մեջք, նաեւ այդ հոդերի կողմից արթրոզ է լինում իր կլինիկական երևույթներով, ցավ, լարվածություն եւ այլն։ Ուրեմն ցանկանայի նշել պարանոցային օսթեոխոնդրոզի զարկերակային սինդրոմի մասին, որը կոչվում է նաեւ պարանոցային միգրեն կամ հետին պարանոցային սիմպաթիկ սինդրոմ, որի ժամանակ հիվանդը նշում է այդ օսթեոխոնդրոզից առաջացած սաստիկ գլխացավերը, որը տարածվում է ծոծրակի հատվածից մինչև գլխի գագաթային շրջան կամ քունքային շրջաններ։ Շատ հաճախ գլխացավը զուգակցվում է գլխապտույտների հետ, նաև որը շատ հաճախ լինում է պարանոցի շարժումների կամ կտրուկ թեքումների ժամանակ։
Պարանոցային օսթեոխոնդրոզի զարգերակային սինդրոմը արտահայտվում է նաև աղմուկ ականջներում եւ գլխում, կարող է լինել ճնշման բարձրացում, աչքերի առաջ կետիկների կամ գունավոր բծերի առկայություն եւ այլն։ Կրծքային հատվածի օսթեոխոնդրոզը բնութագրվում է թորակալգիայով, այսինքն կրծքային հատվածի ցավերով։ Բնութագրվում է մեջքի շրջանում ցավեր, միջթիակային շրջանում ցավեր, միջկողերով, որը ավելի արտահայտված է լինում թեքումների շարժումների ժամանակ։ Ցանկանայի նշել, որ կրծքային հատվածի օսթեոխոնդրոզը առաջացնում է նաև վիսցերալ երևույթներ, դրանք են կարդիալ սինդրոմը եւ աբդոմինալ սինդրոմը։ Կցանկանայի նշել կրծքային վերտեբրոգեն սինդրոմներից կարդիալ սինդրոմի մասին, որը բնութագրվում է ցավերով, կրծոսկրի ետևում, որը ճառագայթվում է թիակ, ուսեր և կարող է ընթանալ նոպաներով, որը տևում է մոտ 10-20 րոպեից մինչև մի քանի ժամ։ Դա հատկապես լինում է ֆիզիկական ծանրաբեռնվածության և շարժումների ժամանակ։ Եվ այդ ցավը շփոթում են սրտային սինդրոմների հետ, և հիվանդը հետազոտվում է EKG-ի անում, այսինքն էլեկտրոսրտագրություն և այլ հետազոտություններ, և պարզվում է, որ իր մոտ ոչ մի սրտային խնդիր չկա։ Դա փաստորեն գալիս է կրծքային հատվածից։ Հաջորդ սինդրոմը, որ զեին նշել, վերտեբրոգեն, դա կրծքային հատվածի աբդոմինալ սինդրոմն է, որի ժամանակ կարող է լինել սուր ցավեր էպիգաստրալ շրջանում, ենթակողերում, որոնք ճառագայթում են մինչև մեջքը, որ կարող է դրսևորվել այլ որովայնային հիվանդությունների դեպքում։ Գոտկային հատվածի օսթեոխոնդրոզը, օսթեոխոնդրոզի մկանատոնիկ սինդրոմը արտահայտվում է լումբագոյի, լումբալգիայի, լումբոիշիալգիայի, ինչպես նաև տանձաձև մկանի սինդրոմի ձևով։ Լումբագոն դա իրենից ներկայացնում է սուր նոպայաձև ցավ ողնաշարի գոտկասրբանային հատվածում, որը ավելի է սաստկանում շարժումների ժամանակ։ Հիվանդի շարժումները այս դեպքում խիստ սահմանափակ են, և հիվանդի մոտ լինում է անտալգիկ, այսինքն հակացավային կեցվածք։ Բնորոշ է նաև ցավի ուժեղացումը անգամ աննշան, նույնիսկ փրշտոցի հազի ժամանակ։ Հարթված է այս դեպքում գոտկային լորդոզը։ Լումբալգիան իրենից ներկայացնում է ենթասուր և խրոնիկական ցավերի առկայություն գոտկասրբանային հատվածում, որի դեպքում ողերի փուշ ելուստների շոշափումը լինում է շատ ցավոտ, և հիվանդի կեցվածքը նույնպես այս դեպքում փոխվում է, ուղղակի ցավերը ավելի մեղմ են, քան լումբագոյի ժամանակ։ Լումբոիշիալգիան բնորոշվում է գոտկասրբանային հատվածի ցավերով, որը ճառագայթում է ստորին վերջույթներ, որը կարող է լինել տարբեր ձևերով։ Ճառագայթումը առաջային, կողմնային, հետին կարող է լինել կոմբինացված, ինչպես նաև պարեսթետիկ։ Ուրեմն հիմնականում լումբոիշիալգիան զուգակցվում է, այսինքն սկսվում է լումբագոյի ցավային սինդրոմով մեծ մասամբ։ Ողնաշարի գոտկասրբանային նեյրոդիստրոֆիկ սինդրոմը արտահայտվում է հոդերի ախտահարումով, կոնքազդրային հոդի, ծնկան հոդի, սրունգթաթային հոդի, ինչպես նաև կարող է լինել ոտքի մատերի հոդերի ախտահարում։ Վեգետոանոթային խանգարումները ստորին վերջույթում լինում է անգիոդիստոնիայի ձևով, որին բնորոշ է վերջույթների սառնությունը, գունատությունը, ցիանոտիկ երանգը, ինչպես նաև կարող է զարգանալ Ռեյնոյի սինդրոմ, բնորոշում է ձեռքերի և ոտքերի մատերի սուր նոպայաձև ցավերով։ Այսպիսով, հարգելիներս, բժիշկ Խաչատրյանի հետ մենք հասկացանք, որ գոտկասրբանային հատվածի օսթեոխոնդրոզի հիմնական դրսևորումը հանդիսանում է այսպես կոչված լումբալգիան, այսինքն ցավը գոտկային շրջանում, ինչպես նաև էպիզոդիկ կարող են դրսևորել ոտքի մատների նոպայաձև ցավեր։ Իսկ այժմ եկեք փորձենք հասկանալ, թե ինչպես ախտորոշել և բուժել գոտկասրբանային հատվածի օսթեոխոնդրոզը։ Հենց այս հարցերին կպատասխանի բժիշկ Խաչատրյանը։ Ողնաշարի գոտկասրբանային հատվածը դիագնոզելու համար, այսինքն եթե հիվանդը ունենում է գանգատներ լումբագոյի, լումբալգիա, ինչպես նաև լումբոիշիալգիայի ժամանակ, պետք է հիվանդը դիմի համապատասխան մասնագետի, և մասնագետը որոշի, թե ինչ հետազոտություններ պետք է կատարվի։ Բացի դրանից, նախնական դիագնոզելու համար, դեռ երբ այդ գանգատները չեն առաջացել, խորհուրդ կտամ պացիենտներին, որպեսզի կանգնեն հայելու առջև և տեսնեն, թե արդյոք հավասար նույն
մակարդակի վրա են գտնվում կոնքոսկրերը։ Հիմնական հավաստի դիագնոզ դնելու համար մենք հիվանդին ուղարկում ենք ռենտգենոգրաֆիայի, կոմպյուտերային տոմոգրաֆիայի, ինչպես նաև միջուկակորիզային ռեզոնանսային տոմոգրաֆիան, որի ժամանակ, որոնց միջոցով պարզում ենք տվյալ ախտաբանության գոտկասրբանային հատվածի ողի լոկալիզացիան, ծանրության աստիճան օստեոխոնդրոզի և ըստ դրա հիման վրա կատարվում է հավաստի դիագնոզ և որոշվում է ըստ դրա հիման վրա բուժման տակտիկան, թե ինչպիսի բուժումներ պետք է անցկացնենք։ Ողնաշարի գոտկասրբանային հատվածի օստեոխոնդրոզի բուժումը կատարվում է մեզ մոտ հետևյալ մեթոդներով՝ ռեֆլեքսոթերապիա, տզրուկաբուժություն, բուժական ֆիզկուլտուրա, մերսում, կատարում ենք ֆիզիոթերապիա ու մանուալ թերապիա, ու այս բոլոր մեթոդների հետ մենք նշանակում ենք նաև կոնսերվատիվ բուժում, այսինքն օգտագործում ենք դեղորայքներ ցավը հանելու, որպես հակաբորբոքիչ, ինչպես նաև նյութափոխանակությունը լավացնելու համար։ Այս բոլոր մեթոդներից կուզեի առանձնացնել ռեֆլեքսոթերապիայի մասին, որը իրենից ներկայացնում է ասեղնաբուժությունը, այրումը, բուժում մերսում բազմասեղանի մեթոդով, արյան բաց թողում, և այս դեպքում մեզ մոտ կատարվում է նաև տզրուկաբուժություն, և այդ արյան բաց թողումը կարող են կատարել նաև տզրուկաբուժության ձևով, այսինքն դնելով տզրուկը բիոլոգիական ակտիվ կետի վրա, այն ունի և ռեֆլեկտոր ազդեցություն ողնաշարի վրա, այսինքն բիոլոգիական ակտիվ կետերի վրա դնելով լավացնում են և միկրոցիրկուլյացիան, և հակացավային ազդեցությունի, և հակաբորբոքիչ, ինչպես նաև տզրուկները իրենց թքի միջոցով արյանը տալիս են մոտ 100 տեսակի ферմենտներ, որոնք ունեն բազմաթիվ ազդեցություն արյան վրա, ինչպես իջեցնում են մակարդելույթը, մածուցիկությունը, պրոտրոմբինը, խոլեստերինը, այնպես էլ իրենց նյութերով բարձրացնում են ընդհանուր օրգանիզմի իմունիտետը, լավացնում են նյութափոխանակությունը և արյան շրջանառությունը։ Խորհուրդ կտամ մեր հեռուստադիտողներին, որպիսի ինքնաբուժությամբ չզբաղվեն, այլ մի որևէ փոքր աննշան փոփոխության դեպքում, որը կապված է ողնաշարի հետ կամ ցավերի դեպքում, դիմեն համապատասխան մասնագետներին, որոնք կտան ավելի գրագետ բուժման մոտեցում առողջանալու համար։ Դե ինչ հարգելիներս, մեր հաղորդման այս հատվածում մենք հիրուդոմետ բժշկական կենտրոնի բժիշկ ռեֆլեքսոթերապևտ Կարինե Խաչատրյանի հետ պարզաբանեցինք օսթեոխոնդրոզ կոչվող երևույթի բոլոր դրսևորումները և մասնավորապես գոտկասրբանային հատվածի օսթեոխոնդրոզը։ Հասկացանք, որ դրա հիմնական դրսևորումներից են հանդիսանում կոնքի, որովայնի, անգամ կրծքավանդակի շրջանում ցավերը, և սրա պարագայում կարող են լինել անգամ միգրենոզ բնույթի գլխացավեր։ Առաջարկեց Տիկին Խաչատրյանը օսթեոխոնդրոզի գոտկասրբանային հատվածի բուժման համար կոնսերվատիվ տարբերակներ, ինչպիսիք են ասեղնաբուժությունը և տզրուկաբուժությունը, ինչպես նաև մշտական պարապմունքները լողավազանում։ Դե ինչ հարգելիներս, ասեմ, որ մեր հաղորդումները կարող եք դիտել կենտրոն հեռուստաընկերության պաշտոնական կայքում, իսկ ձեր հարցերը մեզ կարող եք ուղղել Facebook-յան էջի միջոցով։ Ինչպես ասում է ժամանակի իմաստուններից մեկը, առողջությունը ամեն ինչ չէ, սակայն առանց առողջության ամեն ինչ ոչինչ չէ։ Ձեզ հետ ձեր բժիշկ Մարկարյանն էր, մինչ նոր հանդիպում։